Panaça Enense Z'den Cecilia Bakaryan'ı ve Miriam Akresyan'ı. O itanemi Arzif Haydakirov. Anonk vorong mezi gungëntren banacajni eteren, gërnak na e mezi agëntrel, ho i talemi banacajni Facebooki eqeren. Ajsorva mer hajda krinitne, jer dasar të qunë darper asparezne rutimat. Jeri dasar të gënmani xak bëdugime, vor porca rutjamp, ashkadankov jev hamperutjamp bidi hasunna. Jeri dasar të qunë popohutjunerov lecun an hankërvan ne, Vorun ընթացքին անհադիմը արդեն իսկ երդված նկարակիրը գզարքանա եւ անգախանալու ու գյանքի պայքարները հաղթահարելու պատրաստ կդառնա։ Բազմաթիվ ասպարեզներում միջև գոմորոշիլը ինքնին մարդահրավեր է։ Սակայն այդ մեկը բավարար է նկատի ունենալով, որ գործի թիմելու եղանակը բարդ է։ Այս բոլորի մեջ կարևոր թերգը խաղա երիտասարդիմը պատրաստվածությունը եւ ինքնավստահությունը։ Այսօր Հոյիտա լեմի արձիվ հայդակիրը գուկա անդրադառնալու և լուսարձակի դակ առնելու երիտասարդության մոտ ինքնավստահությունը զարգացնելու և ամրապնդելու կարևորությունը, գործի թիմելու ընդհանրական ձևերը, թիմում ներկայացնելու նախորդող պատրաստությունները, այսինքն CV ու cover letter, գրելու հոլովույթը, ինչպես նաև այս նոր հանքրվանին դժվարությունները ու ակնկալությունները. Նման եւ այլ նյութերու մասին խոսելու համար այսօր Հոյիտա լեմի արձիվ հայդակիրը հյուրընկալ է դոկտոր Քրիստին Արզումանյան Ղազարյան։ Բարի եկածեք։ Բարի դեսանք, thank you։ Շնորհակալեմ։ Լիբանանի եւ միջազգային ընկերադնդեսական դակնապները հարվածեցին ամբողջ ժողովուրդը, հատկապես երիտասարդությունը։ Այսօր ընդհանրապես ինչ է Լիբանանի ու Լիբանանահայ երիտասարդության ներկա իրավիճակը։ Չէ, լավ է, լավ։ Ուրեմն, երբ որ Լիբանանի ներգայիրավիճակի մասին պիտի խոսենք, պետք է անդրադառնանք անշուշտ երիտասարդին ընկերային և հոգեբանական իրավիճակներում մասին այլ, ինչպես նաև ուսանողական իրավիճակը, որ դուք շատ լավ գիտեք, այո, տնտեսական իրավիճակը, որովհետև բազմադեսակ են դակնապները, Եվ անոնց աստիճաններն ալի բանանը հայ երիտասարդին վրա ալ բավական սկալի է։ Եվ հիմա մեկ տարի առաջ շիդակը ավելի էր, քան այսօր։ Սակայն ճիշտ է, որ այսինքն անցկության հետևանքներ ալ կան անորոշաս ապրելա գերբին անորոշության մեջ ապրելեն ավելի ճիշտը։ Բայց կարնամ ասել, որ այս բոլորը դանելի են, Եվ որ երիտասարդը չի հուսադիր, չէ՞։ Եվ առիթները կփնտրե բարելավելու իր ներկա իրավիճակը։ Օրինակ, համալսարանի գրտաթոշակը ասենք չի գնարվճարել, չէ՞, որքան բարձր, որքան սուղ են հիմա։ Բայց կան ձևեր, օրինակ, որ գրնան սկոլորշիպի թիմել, կամ նույնիսկ եթե այդ համալսարանը պիտի չի գրնա երթալ ասենք, ուրիշ համալսարան, ալտերնատիվ մտնա ուրիշ համալսարանի հետ, օքեյ, գամ թուրսը, գամ, այսինքն գան առիթները, բարձրապես մենք պետք է գիտնանք, ինչպես փնտրենք, ինչպես փնտրենք, այսինքն ինչ որ որուն հետ խոսենք, որ թուրը զառնենք, այդ մեգն է, որ շատ կարևոր է, օքեյ, հիմա կորզնական գետնի վրա այլ, այսինքն փորձեր բարելավել մեր գիտելիքները, այդ մեկն էլ շատ կարևոր է, ինչպես որ նշեցիք, այսինքն կորզի թիմելու համար, ինչպես CV-ն կրենք, ինչպես cover letter-ը, ուր թիմենք, ինչպես թիմենք, այս բաները, այսինքն պետք է որոշ ինքնաշխատություն մնալ գուզե, մեկը, որ իսկապես այդ աշխատի վրան եւ թիմը ասենք, եթե կորզի պետք ունի, չէ՞, չսենք, այսինքն վիճակը ասե անե, նո պետք է ջիկ մնալ, մենք տապենք։ Հիմա ինչը լավ է, որ ճիշտ իրապես մեկ տարի առաջ երիտասարդ, այսինքն ես իմ աշակերտներս գիտեմ, այսինքն Հայկազան համալսարան դասավանդեմ, շատ ավելի այսպես դիպրեստ էին, քան այսօր։ Այսօր ավելի իրենք պատրաստ են նոր թափեր առնելու, նոր գիտելիքներ ասինքն ընծայելու եւ այդ մղումը գա մեջերնին, որ այդ մեկը այնձի համար մեծ ուրախություն է շիդակը։ Բայց պետք է հարցնենք, արդյոք իրենք կփորձեն հարստացնել իրենց շրջապատը կամ գզարկացնեն շիդակ ծևերով այդ network-ը իրենց, այդ մեկն էլ շատ կարևոր է, գիտեք,
vor garenan iracordzel irents nabadakneră, amperutiamp, vor șârceansne naisi gănasa în cărvana. Amperutiamp, ce s-o răsi. So, ies gârna măsăl vor în ce s-o răsi, hima laveng, hima lave lala, aisin când voște vor, aisin când, naelov vets amis araç, gam mek tari araç, gam meuges tari araç, ok? Ima iergu ti dan gune gârnac ti de la smegă, lave selov, aisin când a jikga, artioga jikga, vor vedef survival modi vrei, gam irenk, irenk uzen, irabes, pare laveli rents vijagă, ocud, ocneli rents în danică, nutagan, cevov, e violent, so, ad mega ter, cu sumna sirenc, desnang, urbi de hasnang. Neman tăjvaruciun nerhahta are lu amar, iar da sart me betke, ir usumen o ansnagan așcadanken, uratsene, ain gare vor hatka nișnere, vor zing cârnan araci nortel, tebi hacioguciun. Սակայն նման փորձառությունները առաջ կարևոր է, որ երիտասարդը ինքնավստահ լինի։ Այո։ Ձեր գարդիկով ի՞նչ է ինքնավստահ երիտասարդը եւ ի՞նչ կնշանակի ինքնավստահ լինել։ Այո։ Հիմա, եթե անհատը ասենք իր սեփական ուժերուն կամ կարողությունները, ասենք լավ գիտե եւ իր զինքը լավ գճանչնա, մենք ասենք որ անցը ինքնավստահ անցմն է, չէ՞։ Եվ գաշխադի, բայց գախնիկը որ գաշխադի, գիտնալով միան չէ, պետք է աշխադի, որ մնան, այսինքն այդ ինքնավստահություն, այդ ուժերը, իրեն կարողությունները պետք է միշտ չրենք, չէ, միշտ վիտամինները դանք, որ մնան, եւ բայց եւ այլ ինքնավստահ լալու համար ալ ադեներալ մենք պետք է մեր կոմֆորտ զոնեն ալ դուրս ելանք։ Մնաց չունի, ցախողինք, այո։ Որովհետև ցախողություններն ալ պիտինք պիտի սորֆինք, չէ՞, ինքնավստահությունը, ինքը փունը ցախողինքն է, այսինքն ինգանք, երբ հատ վերելքն է, բարձրանալու ադենը, որ մենք ավելի ինքնավստահ պիտենք, պիտի սորֆինք, որ կան անգամ ավելի լավը անենք, չէ՞։ Այո։ So, as mega արդեն ինքնին ինքնավստահությունն է, եւ քայլ առ քայլ ավելի ինքնավստահ գլանք, ավելի լավ գործենք մեր գործերը եւ ուրիշին էլ օգտակար գրլանք, հոն է, հոն է քախնիկը, այսինքն մեր ինքնավստահությունը միան մեզի համար չէ, մեր սորվածը ուրիշին էլ փոխանցել է եւ այդ փարիկներն էլ վայելելն է։ Այո։ Ինքնավստահը լալը կամ ոչ, ինչպիսի աստեցություն գրնա ունենալ երդասարտի մը հոգեվիճակին եւ ընկերային յանքին վրա։ Ինչպես կարելի է վերականգնել գործված ինքնավստահությունը։ Այսինքն գործված ինքնավստահությունը նախ պետք է որոշում առնենք մենք, որ մենք պիտի հոն մնանք այդ հադագին մեջ կամ պիտի դուրս գանք այդ վիճակեն, չէ՞։ Մենք մեզի պիտի օգնենք։ Մենք մեզի օգնելով ալ գրնանք որոշում առնել, որ մեր կովնալ թրագան, ասենք կամ պոզիտիվ անցերալ լանցևով մը, եթե նույնիսկ եթե մեկ անցմը լա, օքեյ, որ մեզի այսպես փուշալ դա, բայց չլանեալ մենք մեզի գրնանք, այսինքն թե նույնիսկ հոգևոր ձևով, նույնիսկ մտքով, նույնիսկ քիրքեր գարտալով, նույնիսկ մենք մեզի օգնելով, այսինքն գրնանք դուրս գալ, բայց ամենակարևորը մեր որոշումն է, մենք կուզենք իդ, այսինքն իդ մեր ինքնավստահությունը իդ կա, օրինակ որոշվաներ գա, որ մենք լավ չենք մեջը, ասենք օրինակ մտուկ տվեք ինձ, որ գրնանք խոսել, ասենք լեզումը, ասենք չենք գիտեր, իդալերեն չենք գիտեր, որ ուրիշ օրինակներ տանք, ասենք մենք իդալերեն չենք գիտեր, մենք իդալիա մեջ կապրինք, օքեյ, եւ գուզենք լավ, այսինքն գիտնալ ինչ պետք է անենք, պետք է լավ սորվինք, չէ՞, գամք պետք է անենք, այո, ճիշտ, ունենանք եւ լավ սորվինք, ինչ որ դգար է կամ լավ չէ մեր մեջը, որ մյա տես ասեվով, այսինքն մենք մեր ինքնավստահությունը ասենք ասլեզվին մեջ ավելի հաղթահարենք, չէ՞։ Ուրեմն գամքը եւ ինքնավստահությունը գամքի շատ կապված են։ Այո, շատ կարևոր է, այո, անշուշտ գամքը կարևոր է, եւ ասեվով, այսինքն թե որոշումով, թե գամքով, թե ալ մենք, այսինքն երբ որ տեսնանք, որ որոշ անձեր մեզի ուրիշ ճամփակը դանեն կամ մեր ուզած դեղը մեզի պիտի չի օգտակար դառնան, կամ հավանաբար ավելի լավ է քիչ հերո մնալ անձերեն, ավելի անձերու հետ լանք, որ մեզի իրապես կմղեն ավելի արջև երթալու համար կամ ավելի բարեկեցիկ կյանք մը վարելու համար, ասենք որ մենք
կկրնանք հասնել մեր այսինքն նպատակներուն։ Այո։ Այսօր գարկ մեր երիտասարդներ զանազան ձևերով գվորագեն իրենց տարեգիցներում վարմունքը կամ ընթացքը։ Ներգայիս որոշ շփոթ մգա ինքնավստահության եւ ինքնահավանության միջև։ Ինչ կնշանակի ինքնահավան եւ ինչ են այս երկու հատկանիշներում մեջը տարբերությունը։ Օկեյ, նախ խոսենք ինքնավստահին, եթե անցնենք ինքնահավանության մասին։ Ուրեմն ինքնավստահ մարդը ասենք, երբեք չսեր կամ չսեր, այսինքն ես գիտեմ, չէ՞։ Ընդհանրապես ինչքան էլ շատ բան գիտնան, անոնք աշխատին, որ ավելի սորվին, ավելի լավ գիտելիքներ ձեռք բերեն, վստահ լալով, որ ինչքան գիտելիքներ ավ ձեռք բերեն իրենք, իրենց օգուտին համար է, եւ ինչպես օրսի քիչ առաջ, ձեռք բերած գիտելիքներն էլ գրնան գիսել, այսինքն կամ ուրիշին, այսինքն օգտակար դառնալ, թե լա իրենց ընտանիքին, լա իրենց շրջապատին, լա քաղաքին, լա իրենց գործադերին, լա նույնիսկ, չէ՞։ Սա միան իրենց համար չէ, երևակայից գասիկա ինքնավստահ։ Հիմա ինքնահավանությունը կամ մեծամտությունը, ասենք, Երանի մենք սորվինք մեծ մնալ, դժվար բարականերու արչև, կան եսասերը լանք, օրինակ անգիրտ մը ասենք, անգիրտ անց մը ասենք, կամ անց մը ասենք, մեզի անգիրտ օրեն խոսք մը ասավ, կամ չեմ գիտեր, նեղացուց մեզի գևայլն, եւ մենք մեծ մնալու դեղ, իրեն բես մենք գալ վարվեցանք, չէ՞։ Ասի մեծություն չէ, դգարություն է ավելի։ Սա մենք կրնանք սերը լավ չէ, հաճիս այդպես չի խոսի, բայց մեծ մնալով, ոչ թե որ իրեն բես նույն մագարտագին իջնալով, այո, դա է մեր մեծ մնալն է։ Հիմա ինչ կվերաբերի ինքնահավանության, հիմա ինքնահավան անձը միշտ շիտակը մինակ է, եւ ընդհանրապես ամեգը ճուզեր աշխատիլ իր հետը, կամ գախորժի ավել ճիշտ աշխատիլ ինքնահավան անձի հետ։ Նա միտի մենք պետք է գիտնանք, որ մենք իբր անհատներ կամ մարդ արարածը social creatures, we are social beings, դեպետ որ personality-ներու մեջ կա introvert-ը, կա extrovert-ը, introvert-ը ավելի սիրը մինակ մնալ, այո, extrovert-ը ավելի social է, նույնիսկ introvert-ներնալ, այսինքն ընկերային կյանքի պետք ունին, այո, so սելեթե մենք պետք ունինք այդ մեգին, եւ ինքնահավան անձը շփախտապար միշտ գնախնդրե ինքը իր զինքը սիրե, քանի որ մեգը սիրե իր օրինակ։ Ուրեմն այս հարցումով մեր հարցազրույցին առաջին բաժինը պիտի փակենք, Լիբանանի երիտասարդական միության նման կառույցներ դրական ինչպիսի աստեցություն ունին կամ գրնան ունենալ երիտասարդներու գազմավորման եւ դաստիարակության վրա։ Միութենական, այսինքն։ Այո։ Օկեյ։ Հիմա եթե ընդգծելով, այսինքն քաղաքային ներս միությունների կարևորության մասին, գրնամ ասել, որ միությունները քաղաքը միա խմբով կետրոներն են, չես որ գիտեք, որ երիտասարդները համախմբվին այնտեղ նոր գիտելիքներ գնցային, իրարու գծանոթանան, եւ նույն ադենալ քաղաքին գծարային, չէ՞։ Այո։ So գերդեն, այսինքն մեր երիտասարդները, եւ հավաքական աշխատանքն ալ գդաշե մեզ իրապես, որովհետեւ մենք հոնդեղը գսորվինք ինչպես խոսիլ իրար հետ, conflict resolution, ինչպես մդիգնել իրար հետ, հա, որ աս բոլորը յետքը պիտի անդրադառնանք, ինչպես որ հիշեցի քիչ առաջ CV, cover letter, interviews եւ այլն, այդ բոլորը արդեն մենք միութենական կյանքի մեջ գաբրինք։ Երանի անոնց որ արժեքը գիտեն եւ արդեն experience մնե, որտեղ փորձառություն մնե, որտեղ զորացնեն այդ մեգը, հոնդեղ նույնիսկ անգամ։ Հոսալ գուզեմ նշել, որ գուզեմ անդրադառնալ, որ մեր միություններն ալ մեզ իրապես պետք ունին, եւ նամանավանդ այս դժվար պայմաններում մեջ իրենք ալ իրենց կողքին ալ գտի մակրվեն դժվարություններ, լանութական, լամարտուժի,
So ինչու ոչ win-win այսպես situation la մենք երիտասարդները եւ միությունները օրինակ իրար հետ իրարու օգնելով you know ավելի լավ ավելի լավ դեր մահացնենք ասենք միասին իրար օգնելով Մեր հարցազրույցի երկրորդ բաժինը՝ պիտի կենտրոնանա կորձի թիմելու եղանակին, ակնկալություններուն եւ դժվարություններուն վրա։ Աշխատանքային ցանկմուտ կորձելու համար երիտասարդը կանցնի նախնական որոշ հանգրվանեմը, որ գլխավորապար կորձի թիմումն է։ Այստեղ բնականաբար անհատ մը պետք է պատրաստի իր CV-ն, որում բարունակությունը կար է եւ որոշ բարականերում մասնակցելի մը հետ կորտակցիլը նույնիսկ անհրաժեշտ է։ Ինչ է CV-ին կարևորությունը թիմողին եւ գործադերին համար եւ ինչպես կպատրաստվի հաջող CV-ը։ CV-ն պատրաստելն առաջ ես միշտ մեր աշխատեմ, որ նախ իրենք as personality test-երը ունեն։ Եվ մենք գալ նույնիսկ այգազյան համալսարանի մեջ work ready-նա կուրս ունենք հասավանդեմ, սկիզբը այդ chapter-ով կսկսենք։ Chapter-ը նման դուք ցեզի ճանչնալն է ձեր personality-ին, ինչ է ձեր ուժերը, ասենք կամ strengths and weaknesses, ինչի մեջ լավ եք, լավ չեք, հա։ Հիմա գուզեմ ոստեղ application-ը նշել, որ գրնան մեր գնթիրներն ալ browser-ն ալ Google-ի վրա urockjobs.org, UYOURUCK jobs jobs.org։ Աս մեկ օրինակ platform-ն է, որ ասենք թե դուք միութենական ցանկ ունիք, դուք կսիրեք դաշնամուր նվագել կամ կսիրեք, չեմ գիտեր, երգել կամ եւ այլն եւ այլն, այդ բոլորը գտնեք մեջը, ասենք հարցումներ կան կպատասխանեք եւ ցեզի այսպես diamond գտցնե, որ դուք leader եք, դուք organizational skills զորավոր է, աս մեկի մեջ զորավոր եք, աս մեկի մեջ ոչ, եւ այլն, ասպես ցեզի graph մը կպատրաստի, at parer ասենք, գրնակ դուք ձեր CV-ին մեջ նույնիսկ տնել cover letter-ին մեջ նալ նշել at գեդերը, okay, որտեվ ասում ձեր մասին են, բարձաբես իրենք ասում են resume-ը ըրին դուք ով եք, okay, personality test-ն ալ օրինակ կան 16 personalities test-ը, եթե որ Google search անեք, անունները գուտան, որ թյուրինը լա բոլորին, Myers-Briggs-ին test-ը գա, որ հավանաբար կսկսեն հարցում է, ծրի է, հիմա 100% շիդակ չեն, բայց այսինքն լավ վերևարով, այսինքն կղափար գունենակ, ով եք դուք, ինչ է ձեր strengths-ը, weakness-ը, ինչ կսիրեք, ինչ աշխատիլ, ինչ տեսակ մայր եք, ինչ տեսակ հայր եք, ադաստիջան, ինչ տեսակ դասարտ եք, այդ ձևով, կամ boss եք եւ այլը manager, բավական, այսինքն դերեկություններ կան, եւ ասում եք այն շուտ գծիկ է, որ անցը ավելի գիտնա իր մասին, okay, եւ դուք you'll judge, այսինքն դուք կորոշեք շիդակ է կամ ոչ, անշուշտ, չէ՞։ Այո։ Big 5 test-ն ալ նույնպես, եթե Google search ունեք, այդ մեկն ալ։ Բայց CV-ի մեջ մի այն personality մասին չեն գրել, չէ՞։ Ոչ, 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 ոչ։ Այսի առաջին հերթին ես ասի CV-ն, զատ դեր CV-ի մասին չխոսեցա, okay։ Հիմա եթե CV-ին պիտի քրենք նեմենք, նախ CV-ին պետք է գարճը լա, չէ՞, 3 էջ խնդրեմ, չէ՞, լամանավանդ երիտասարդը, որ ասենք նոր fresh graduate են, 1 edge իմ CV-ս, ական experience եւ այլն, 2 edge է եւ ական squeezed։ Հիմա ֆորմատներ կան, որ CV edge-ը, ասենք word-ը 2 մասի բաժնված է, չէ՞, word-ի մեջը կան այդ template-ները։ cv.template.com-ն ալ գարձեմ, ցեզի եթե browser-ն եք նորեն, ցեզի sample-ներ 3 sample-ներ գտան, որ դուք դիզայներով, որ գրնակ, այսինքն օգտագործել ձեր CV-ն պատրաստելու համար, գարծ ձևով, ամփոփ ձևով, օքեյ։ Ուրեմն պետք է անշուշտ դրեք ձեր օբյեկտիվը, շատ հագիճ ձևով, գարծ ձևով, պետք է տնեք ձեր education-ը, միշտ նոր chronological order-ով եւ այսինքն հիմնարկով, այսինքն 20-22, 20, ասենք եւ այլն եւ այլն, եթե work experience-ը անշուշտ, եթե skills-ը օրինակ կրնակ միս կողմը տնել CV-ին երկրորդ բաժինը, HR-ը ասենք երկուքի բաժնեցինք, չէ՞, որ 2-3 edge ունենանք, ցախ կողմը կրնանք տնել skills-ը, կրնանք տնել language-ը, ցախ կողմը poker բաժինին մեջ,
Եվ main part-ին մեջ, այսինքն, ասենք, կողմը, ավելի work experience-ը տնենք, volunteer experience-ը տնենք, դուք որ, այսինքն, եթե master's-ը պիտի թիմե կամ ովևէ մեկ fellowship program-ը պիտի թիմե կամ ովևէ մեկ թեմա tour-ը երգիր youth exchange կամ program-ներով you any head եւ այլն պիտի թիմե, շատ կարեւոր է որ նշեք մեջը որ դուք volunteer գործ volunteer experience ունիք, ծո դեսակ մի որքան կարեւոր է այս մշակութային ցանկը, շատ կարեւոր է committee-ներու մեջ եղած եմ բավական. Եվ մենք միան առած ենք անաշագերտները, այսպես այսինքն պրոգրամներով, առած ենք անաշագերտները, որ volunteer աշխատանք ունի, experience ունին at կծով գրնալալ, շատ բաներ առած ենք, բայց եթե volunteer աշխատանք չի գա, չենք առած։ So, դեսակ որքան կարևոր է աս մեկը, որովհետև գհավադամ, ես մանավանդ գհավադամ, որ այն անձը, որ volunteer կործեր գնե, ավելի շփում ունի անշուշ մարդոց հետ, չէ՞, ավելի լավ խոսիլ կիդե հավանապար, ավելի ինքնավստահ է, աբրիս, ինքնավստահ, եւ այդ շփումը զարգացուցած է իր մեջը, նո՞, այդ մարդոց հետ, սո այդ մեկը շատ կարևոր է, սո այս մեկը պետք է նշվի CV-ին մեջ։ Եթե ասենք reference-ներում բարակային, գրնանք reference-ները գրել, գրենք available upon request, ասենք, պայման չի անունները նշել, unless եթե իրենք գուզեն մեզ մեվոր նշենք անունները, անշուշտ այդ reference-ներն ապիդելան անձեր, որ մեզի լավ գիտեն, լավ պիտի խոսին մեր մասին, ոչ թե որ վատ բաներ չսեն, կամ այդպես այդ մեկին ալ շատ իրլան։ Հիմա կարևոր գեդը CV-ին եւ cover letter-ին մեջ է շիդագը, եթե թիմում նաքիր ունինք job offer-ը կամ ունինք նե, եթե պիտի դեսնանք ինչ են այդ keyword-երը, որ կգործածվի գոր մեջը job offer-ին։ Որոշ բարեր գա, որ շատ անընդհատ գսեն, այդ մեկ գուզվի մեզ մե, հա, մենք էլ գտիմենք այդ կորձին, որովհետեւ մենք մասնակի կամ մենք ունինք այդ experience-ը, այդ օրամար գտիմենք ասենք դա, չէ՞։ Ուրեմն այդ բարերը շատ պետք է երևին թե CV-ին, թե cover letter-ին մեջը, որ attention աչքի զառնե։ Եվ ի՞նչ է ագարտացողը, մեկ մի անձ CV-ին միջունենա 30 սեկունդ, մի դա մեկ CV-ին 30 սեկունդով, այսինքն արագ, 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 որ ասենք 200-ն չեմ գիտեր գրնալալ 50 զադե, 50-ն ալ 10-ն գրնալալ 10-ն ալ, եթե ինտերյուներով եսկսի մեկը, այդպես պիտի լա։ Սա 30 սեկունդի մեջ, այսինքն որքան կարևոր է, որ այդ բարերը, այո, այդ բարերը մեջը լան, թե CV-ին, թե cover letter-ին մեջը։ Ուրեմն ինչպես հիմա նշեցիք, բազմաթիվ գարկեչներ ունին CV-ի պատրաստելու ծրություններ եւ սամպլներ, ինչպես որեսիք, որ մեն բազմաթիվ երիտասարդներ ու աշխատավորներ գոգտվին։ Ճշմարտապար երբեմն այդ քեղեցիկ պատկերներով եւ քույներով ոժդված էջերը գրնան ժխտական աստեցություն ունենալ երիտասարդին թիմումին CV-ին վրա։ Երդասարտը երբ ինչպիսի բարականերու եւ ինչպես պետք է օգտագործի այս կայքեչները ուշադիր լալու համար։ Հիմա նոր համար ճիշտ մենք, այսինքն Հայկազյան համասարան մուղագի կուրսը սկսանք դասավանդել, որ իրենց շիդակ ուղությունը տանք։ Հիմա մեր NGO-նալ գա @mywellnessatwork the Instagram, the Facebook, այս գծով ալ աշխատինք, որ շիդակ ուղություն տանք աշակերտներուն կամ ով որ գուզե։ Ուրեմն նախ ճիշտ է, շատ պիտի լսենք, չէ՞, բայց ամենակարևոր գեդերը քիչ գարաջ ինչ նշեցի անունք են շիդագը, դուք բեյսիկ բաները արդեն ունեքն, բեյսիկ քայլերը արդեն ունեքն, արդեն լավ, օքեյ, դիրքի մեջ կլակ, այս քախնիկը, այս keyword-երը արնեք տնեք, երգար CV-չիկ պատրաստեք, շատ շատ չի տնեք, հիմա մեկ CV պետք է ունենանք կամ մի քանի CV ձեզի արցունը։ Մի քանի հատ գախյալ է կորձին։ Դա մի քանի դարպերակներ պետք է։ Դարպերակներ պետք է, լա, շատ շիդակ։ Այսինքն մեկ main CV-ն ունենանք ամեն ինչ մեջը ծնենք, սակայն կորձադեղերն գախյալ է։ Ինչ որ հոն դեղ ադ keyword-երը եւ այլն, ինչ որ անոր համեմատ CV-ի մի բան, շատ ճիշտ, շատ ճիշտ։ Շատ ժամանակ ու զեմանավան պանիմը համար, որ միան 30 սեկոնդ է, պատատ 30 սեկոնդը ծերաբական բիդի որոշել չէ։ Պետք է աչք գրավիչ պարեր գնանք մեկ CV-ին արդեն պատրաստել, մեջը ամեն կարևոր բաները տնել, ամեն մեկ կորձի համեմատ իդ քիչիկ փոփոխություններ, որ իրենց ուզած բարերը լավ մեջ։ Ճիշտ, շատ ճիշտ, աչքի զարնը։ Եվ դու գալ, այսինքն
pândărduchi aden, gam as ca checneră ti de lu aden, și adal ca partner al piti canțezi, este astitkov, ascailov, scăsac, bânațați de reguțiunere, barza ves, de reguțiunere, langam, gavel țâne, cam ce gavel țâne, pe base ase. Ți-a gândit pe ez. Ascan, askedin. Անցնելով cover letter-ին, նույնպես թիմում ներգայացնելու կարևոր նախապատրաստությունները մեկն է։ Յուրաքանչյուր հաստատություն իրեն յուրահատուկ հատկանիշներ կամ նախատեսություններ գուզե դեսներ, ինչպես որ ասինք։ Հետևաբար, ինչ է cover letter-ը, մեկ օբյեկտիվ։ Եվ ինչու կարևոր է, եւ ինչ պետք է լա անոր պովանտագությունը։ Ինչպես գդարբերի Սիրիան։ Հիմա գարտմա հաստատություններ կամ embassy, sen կամ institutions եւ այլն, նույնիսկ բեկչունիկ CV email-ով ղրգել կամ եւ այլն, inbuilt-ը, no, inbuilt-ը, հա? Այսինքն application-ը գագապանակ, CV-ն դուք manually գլեցնեք, cover letter-ն ալ գքրեք manually, okay? Բեկչունիկ Word document mă email în el, gam print în el, gărgel, gam e vailă, e vailă. At mega ne-am guzem nășel. Hima, cover letter barz aveți succesi marketing pe dionec, mec paragraf ime meci. Voște vor iergar, crenc, mege ce aveli, eva și aratul ciun ce. Paiți șat care vor vor, iete anclereng de crenc, voi ve mec o acră gans halmă cella. Iete mecat o acră gans halmă la ne arten, ori n-a chies, vor gădar tam si cover letters, gam si viz, գործադեպը մեկ կողմ գտնեմ, okay? So at մեկը բոլորին հետ նալա։ Բադ դպավորություն գարնես, so ուշադիր լանք դանք մեգումը որ լավ անգլերեն գիտե, կամ ֆրանսերեն գիտե, կամ չեմ հայերեն գիտե, դե գախյալը ուր գտի մեկ, որ մեկ հատ աչքե անցնեն։ Երգար բեկ չէ լա, բարձաբես cover letter-ը կօգտագործենք, որ մենք նշենք այդ keyword-երը խելացի ծևով, այսպես to marketing and մեր կարևոր skills ները որ արդեն job offer-ի մեջ է գրված է adbetkere իրենց համապատասխան մեր experience-ին գկրենք մեջը adeneral գգարտան օրինակ շատ ասենք sugar coating took love as հաստատությունը ասե անե անե պետք չի գա դոնց okay գարչ հագիծ ծևով այո գսեք որովհետև դուք you believe in this organization կամ բամա այդպես ծևով մը գարչ ծևով եւ adoramare որ գտի մեք դուք լավը, բայց պետք է չի գա շատ շարատրելու, դուք ասեք, դուք անեք, դուք անեք, վատ դպավորություն անալ, այդ մեկն ալ գծիկ է։ Անշուշտ դերը սկիզբը պետք է լա ձեր անունը, ձեր email address-ը, ձեր TIV-ը, պետք է չի գա ուր location-ը հասցեն, այսինքն աս թաղը, աս շենքը եւ այլն ներողություն, պետք է չի գա մանրամասն դիտելներուն, email-ն ալ խնդրեմ բոլորեմ, որ professional email-ը լա, butterfly25@gmail.com, այդպես թե չլա, ձլա ձեր անունը մագանունը հավանապար, եթե ձեր անունը մագանունը առնված է, չեմ մեկ մտնենք, get նայենք, քանթե որ ուրիշ այսպես անուններ լա, կարևոր մեջ անունը եւ մագանունը ավելի լավ է, անշուշտ ավելի professional է։ Հիմա աս մեկը ունենալով կարևոր ալ է LinkedIn account ունենակ, հիմա այլևս digitized, այն ծեր digitized CV-ն է, հա, եւ LinkedIn-ի վրա ավելի կորց կգտնակ շիտակը, քան թե որ ուրիշտեղ, եւ follow-ն է օրինակ այդ կորցադեղերը գլսեք, դեսնակ որ կորցի թիմում գա եւ այլն offer գա, ասկան գա գտի մեկ, առանց նույնիսկ adeneral CV-ի պետք չի գա, որտեւ LinkedIn-ը արդեն CV-ի գրնակ CV են էլ, եւ իրենք ալ գսեն, եթե LinkedIn ունիս, LinkedIn-ով մեզի թիմ է օրինակ, ցանկ ինչու ես, որ LinkedIn թյուրություն է, այո, եւ LinkedIn ունենալը շատ կարեւոր է։ Մե ուշադիր ալ պետք է լանք մե social media-ին, որովհետեւ եթե իրենք գմդածեն ցեզի, այսինքն ուզեն աշխատակցել ցերեդը, ցեր social media-ն ալ մեկ հատ ասպես կնային ով եք դուք եւ այլն, so ուշադիր ալ լանք մեր social media-ն, ինչ կտնենք, չենք տներ մեր նկարը, բանին վրա, օրինակ LinkedIn-ին վրայի նկարը միշտ professional նկար մտողլա, եթե նկար բիդի տնենք CV-ին վրա, professional նկար մտողլա, ոչ թե ասպես, կեղեցիկ անուշիկ, տողլան անուշիկ, բայց ուշադիր լանք, որ ասպես ավելի professional նկարը լա, նույնիսկ եթե պետք է երթանք նկարվինք passport photo-ի դերմը, passport photo-ն չի տնենք, հոն դերը նկարվինք, հոն ասպես ավելի գոգիկ ենք նկարմը, ընենք ատ մեկը, լավ, լավ է, okay?
Ուրեմն ավարտել է իդ թիմումի հանքրվանը։ Երդասարտ մը գրնա դեսակցության հրավիրվիլ իր թիմած հաստատության գոմե։ Ինչպես պետք է պատրաստվիլ այս դեսակցության, ինչպես գրնա անհատ մը ներգայանալի լալ և որն է հաջող ինտերվյուն։ Այո, ինտերվյուի մասին։ Նախ ինտերվյուի ադեն օքե, սկսեմ, ասենք ինչպես պետք է պատրաստվի։ Նախ գրնակ դունը փորձնել, ասենք այլին արջև։ Տերոբես։ Այո։ Փորձեք խոսելու, ինչպես կխնդակ, ինչպես կժպտակ, ասենք ինչպես կխոսիկ, պետք է որ ծեր հոմորքը ունեք, պետք է այսինքն հոմորքը ասելով քիտնակ հաստատությունը ով է, ինչ է, ինչ կնե, ինչ չներ, ավելի մանրամասն ծևով։ Գրնալալ ցուցալ հարցումներ ունի գիրենց, ոչ թե միայն իրենք ցեզի հարցումի դասը, ցուցալ մի դի հարցնեք իրենց հարցում, չէ՞։ Դեսնանք օրինակ փնտրենք ինչ հարցումներ generally կհարցնեն ինտերնետի վրա եւ այլն։ Գրնալալ մեկը այդ մեկը չհարցնեն ցեզի ոչալ մեկ հատը, բայց ցուք պատրաստություն է ցեզի համար, գիտեք։ So ընենք այդպես at a pagina la sincă ce mornanc dună menc padrastă villa at cățov iet că hon sen canu hasnin gan shush interviewin geshamara chon lang ev այսինքն շատ շուրջը խմենք։ Այո, շատ կարևոր գետ է։ Շատ շուրջը, որտեղ մենք ստրեսեն ալ գրնալը շատ զարավնակ։ Ճիշտ է։ Էքսպերիենսը դա, այսինքն իմ հետ եղած ամբողջ թիմը նա բաներն է, որ գիշեմ շի դա գիսեմ ծերեդը։ Ինտերվյուին ադեն ալ չի մորնանք շունչը առնելը։ Չէ, իրավես, որտեղ ստրեսի մեջ ենք, դա շատ նորմալ է։ Արա խոսելու կսկսենք, մորնանք, որ պետք է շունչանենք։ Այո, եւ գարմրիկ, եւ ատվես, գիտեք։ So, վնասչունի հանդարդինք, մի դի սկանք, որտեղ սիրդերնից կդրոպե, չէ։ Շունչ առնենք եւ այլն, գրնալ էլ ինքը չսկա։ Հիմա իրենք ալ անոր ինտերվյու գնաց է զիբ դեսնանք, որ տարբեր անցեր կան, դար անցեր կան, որ պրոֆեսիոնալ են, անցեր կան, որ արագ գնեն ինտերվյուն, որովհետեւ 50 հոգի գած էս մեյդ։ Այդ մեգնա լավ չէ, այդ անցերոն օրինակ կսեմ ես միշտ HR-ի կորսերու մեջ մեր աշակերտներուն, որ ժամանակը դանք, անոր որուն հետ որ ինտերվյու գնենք, ժամանակը դանք իրենց, եւ որտեվ գոհոքնի անոր ցեզի ինտերվյու, անոր ինտերվյու գնե, չէ, չգրնալ բեք չի առնենք 20-ը ավելի անց այդ օրը, չէ, սո որ երկուքին համար productive լա այդ մեգը։ Ուրեմն մենգալ հոնդերը հանկիստ բադասխանենք հարցումներուն, ավելի պոզիտիվը լանք կան, նեգատիվը լանք մեր բադասխաններու մեջ, օրինակ եթե ցեզի հարցնեն, ասենք ինչ է ձեր վատ կամ weaknesses, what are your weaknesses, ինչ կսեք, օրինակ դու կսեք ինձի your weaknesses job interviewee, բայց ստիգար ջունի գրնամ սեփամ որ շատ մարդիկ կսեն ստրես, մտահոգություն։ Okay, նորմալ է։ Հիմա ես իբր անցը որ ցեզ ինտերվյու գնեմ, օրինակ պետք է գիտնամ որ նախ դուք ասենք fresh graduate եք, չէ՞։ So հավանաբար գիտեմ միտքիս մեջ որ ինչ պատասխաններ պիտի կայնձի, բայց եթե ավելի professional եք եւ այլն, ասպես պատասխաններ գրնալալ ես չընդունիմ, գիտակ ինչպես։ So ad megenal ga, հիմա գրնակ ասել որ օրինակ շատ դեր գսեմ որ մենք workaholic ենք, այդպես ասպես negative positive խաղան, սուտ խոսիլ չէ, սուտ խոսիլ չէ, եւ հաճի սկսեմ նշել եւ շեշտել որ CV-ին եւ cover letter-ի մեջ երբեք սուտ չի խոսենք, հա, երբեք որովհետև մեջտեղ գելա եւ մեջտեղ լան է մեկը մյուսինալ գսե x, մեկ հաստատություն, մյուս հաստատությունը նա գրնալը լսե, այդ մեկը խոսին իրար հետ, որտեվ այսինքն այդ մեկն ալ գարելի է գրնա դարացվի, դարացվի լալ գրնա, այո, սո շատ իրալանք։ Ուրեմն այսինքն միշտ պոզիտիվ լանք, սեբենք դե դերմա աշխատեցանք, մենք դեռ աշխատենք, բայց what experience ունեցանք at Megan։ Բայման չի ինտերվյուի մեջ ասել որ օվ շատ what հաստատություն մներ at Meg-ը, what էին մեջի կոլիգները եւ big tuning at Meg-ը դերակացնել իրենց երբեք։ Ուզեցի գսեք, ուրիշ բան մը գսեք, գսեք որ ուզեցի ես as գեդի մեջ ավելի բարելավել իմ գիտելիքներս կամ ավելի մշակեմ իմ
չեմ գիտեր, եւ այլն եւ այլն, առանց ասելու, որ անդեղը լավ չէր, թե պետք որ անդեղը գրողնալ պրոֆեսիոնալ լինել, այո, պրոֆեսիոնալ լինել, երբեք նեգատիվ ասպես բաներ չխոսենք, մանավանդ ինտերվյուի ատեն դժվարություններում բարակայինը նախընտրելի է, չասենք որ դժվարություն չունենք, չէ, անգերց եղեք, բայց ավելի ասպես պոզիտիվ ձևով անգերց եղեք, գիտեք, ինչպես մամներ նորմալ է, մեմած ստրեսի մեջ է, այսինքն ով ստրիպանանի մեջ ստրեսի մեջ չէ, չէ, բայց կերնա գսել, որ օրինակ որովհետև այդ մեգնալ իրականություն է, այո, ստրեսի մեջ ենք, բայց ես միշտ ջիքեր գնեմ, որ ես իր զինքս կոնտրոլ ունեմ, այդպես այդ նման բադասխաններ տակ, այսպեսի բադասխաններ տակ, այսինքն ցույց տվեք, որ դուք բայց դուք կոնտրոլի մեջ եք, գիտեք, որ ինչ պիտի ունենք, ինչ է ձեր հաջորդ կայլերը, եթե բամ նշեք, համաշխարհայնացման տարում փոխվեցավ նաև բազմաթիվ ասպարեզներու գարիքները և գործադերերու ագնգալությունները։ Ինչ են այդ նոր գարիքները և ձեր գարձիկով երդասարտ մը ինչպիսի ագնգալություններով առաջին անգամ գբադրաստվի գործի ասպարեզի նետվիլ։ Ուրեմն, մենք միշտ կսեինք առաջ, որ communication skills չէ, շատ կարևոր է, շատ կարևոր է, միչև հիմա կարևոր է շիտակը, բայց հիմա այս տարուս, այսինք 2022, եթե պիտի խոսիմ, creativity-ն է, որ շատ կփնտրեն, creativity, ինչպես բացատրեք, անցումը, նորություններ կհղանա, նորություններ մեջտեղ կբերե, կհրամցնե, կամ նորությունը, creativity, և նույնիսկ կալ գործադեղեր կան, որ իրենց գործադեղի, ասենք ժամերը նույնիսկ փոխած են, կամ ձևը փոխած են, հայբրիդ եղած են եւ այլն, միան որ employee-ներուն օրինակ առիթը դան, որ creative-ը լինի, հիմա կախում ունի ինչ տեսակ աստիճան է անշուշտ։ So, as megin շատ emphasis gas, as getting better creative կարևորություն gas, creativity բարին։ So, եթե ես սկսեցի տեսնամ creative ձևով ալ պատրաստած, ես լավ գետե այդ մեգը։ Դեպավորություն։ Դեպավորություն է։ Օրինակ մարքեթինգի աշակերտներուս սկսեմ, որ ցծուցեք իմ ձեր CV-ն օրինակ, բարձ, եթե մեկ ինձ բորդի վրա ասպես բամը գսեմ, դուք մարքեթինգի աշակերտ եք, լավ, որ բորդի վրա այդպես պատրաստեք, բարձ, ուր է ձեր կրեատիվիտին, ես մեջ պիտի տեսնամ ձեր դիզայնի եւ այլն, կարևոր է օրինակ իրենց համար այդ մեկը, գիտես, որտեվ ան որ մարքեթինգ օրինակ կուսանի, ընդհանրապես շատ կեղեցիկ էլ CV-ներ ալ կունենան, որտեվ այդ դիզայնին վրա աշխատին, կրեատիվ են, կրեատիվիտին, որը մեկ CV-ի են ես կրնամ ասել, ադանս կրեատիվ է կամ ոչ, ցանկ ինչպես workshop-ներու օրինակ, եթե հետեված է կամ բամ ատեգնալ շեշտելը CV-ի մեջ, սերտիֆիկետները որ առած է, այդ մեգնալ շատ կարևոր է, քիչ գարած շարցումին հիմա միտքս է գավշի դադես, այդ մեգնալ տնենք, եւ եթե ովև է մեկ այսպես workshop-ներ ալ առած է կամ դասախոսություն է ասե անե կամ թուք բանի մասնակցած է կամ որոշ մենք դասախոսություն տված ենք, կրնալալ, ինչու՞ չէ, ինչ լավ Երանի, շատ լավ։ So at բաներն ալ տենք, հիմա digital portfolio-ն ալ գա, որ ասի creative բանն է օրինակ, գրնակ պատրաստել Google Sites-ով, լսած եք աս մեկը, okay, all right, Google Sites-ն օրեն Google Search-ը եք, Google Sites, ինչպես ենք, մա Gmail-ի հետ account ունիք, թյուրին է, գմտնակ մե Google Search-ը եք, այնտեղ ամեն ինչ կլա, նույնիսկ YouTube-ին մեջ գտցնեց ես ինչպես աշխատի։ Google Sites-ը ուրեմն բարձրապես կարծես թե դուք website-ը գշինեք, ասենք թե բոլոր ձեր գործերը, բաները մեջ գտնեք, որ անցը դեսնա ձեր գործը, ասենք դու ինչ է major-ը, ասենք marketing։ Okay, marketing-ի պրոժեները որ գաշխատիս, չէ՞։ Այո։ Մեջ պետք է շատ կրեատիվ լինի։ Կրեատիվ լա եւ մեջը լա Google digital portfolio-ին, որ իմ բզիկ touch-ս պետք է լա։ Այո, այո, այդ մեգ օրինակ դա link-ը դանկն է իրենց կամ CV-ի մեջ լա, մանավանդ որ եթե էլեկտրոնիկն է պիտի ղրգենք, PDF գտնենք անշուշտ, Word-ով չէ, PDF կնենք CV-ին, մեջ այդ link-ը տնենք, որ իրենք click կնեն, հա՞, digital portfolio-ն, եւ հոն երթա, եւ ես կտեսնամ քո գործերդ, creative գործերդ, օրինակ որ համասարանի մեջ ինչ աշխատած ես, այդ մեկը շատ մեծ առավելություն է օրինակ, չէ՞, ուրիշ ասենք major-ը math,
Math, mathematics. Իսկ ավելի դժվար է չէ, անալ ամենալավ է մարքեթինգը, գսկամ ավելի չիրին։ Եթե գուզեք ուրիշ օրինակ, կա դերասանությունը եւ յուղը performing arts-ը։ Այո, այո, այդ մեկ օրինակ նկարներ գրնան տներ։ Այո, եւ ինչ կն աշխատածի։ Այո, ինչ թե ինչպես կսեն։ Աֆիշները կամ բանը այդ պատմաները դիտելու project-ները կամ դերասանության poster-ները եւ այլն գրնան տնել ուր թերագադարություն առած է scientific newter-ու գումեն գրնան գավելի քրել եթե paper բամա բրավո քրած են կամ professor-ներու հետ դեսավաց են շատ ճիշտ մարդ մաթեմատիկսի այսինքն կան մաթաներ որ գրնակ ծցնել conference-ներու օրինակ որ մասնակցած ենք եթե նոր տեսմը Ես անշուշտ հրադարագություն եւ այլն։ Ինչու՞ չէ, քիլեր։ So at mega digital portfolio-ի մեջ նա տնել օրինակ եւ at կարծես թե այսպես business card մնեք ու դա գիտես, նորեն digital։ Հիմա բոլորը, այսինքն we are մենք digitized աշխարհի մասին խոսենք, որտեղ հոն ենք արդեն, կորոնան ալ մեզի հոն ավելի շուտ դարավ։ Ամեն ինտերնետին մեջ եղավ այլ։ Այո, եւ ավելի շուտ գացինք հոն, գրնալալ չլար կորոնան, ավելի քիչ պիտի լայնք հոն, բայց ավելի գամաց։ So մենք պետք է digital marketing-ը օրինակ հիմա it's booming, չէ՞։ Հիմա other marketing այո, որոշեցին էլ։ Yeah, so digital marketing got a war major mene եւ հիմա դեր տրենդի advertising leadership skills նորեն միշտ կարեւոր է այդ մեկը մարդու հետ soft skills որ գսենք ինչպես խոսենք ինչպես մտիգնենք իրարու ինչպես feedback դանք ինչպես feedback առնենք ասենք որ soft skills գսեն ինձի համար human skills-ը soft skills չէ միայն So as մարկային արժեքներ են exactly որ մենք եկ հիմա կվնե արդեն այո բարելավենք եւ աշխատենք վրան չսպասենք ավարտենք CV-ը պատրաստել հիմա կվնե այսօր վնե սկսենք աշխատել այդ մեկը որովհետեւ այդ մեկը մեզի պիտի օգնի մեր անձնական կյանքի մեջ ընտանեկան կյանքի մեջ այլ ինչու՞ չէ ընտակարակը հոնդեղը ալավելի ալ պետք է եւ կորզադեղը եւ այդ մեկը մենք բարելավելով մեր շրջապատն էլ պիտի բարելավենք դա էսպես սո բոլորը էսպես իրար հետ կապված են այ ուրեմն երդասարտը երբ մուտքը կործի աշխատանքային կյանք ակնկալություններով գողքին ունի նաեւ հոգություններ եւ թիմակրելիկ մարդահրավերներ Երդասարտը ինչպիսի դժվարություններ գրնա հանդիպել եւ այս դժվարությունները որքան աստեցություն գրնան ունենալ անհադիմ հոգեվիճակին վրա։ Երդասարտը օրինակ եթե ասենք առաջին անգամ աշխատի, չէ՞, գրնալալ կորձադեղը կամ կորձի սկսի դեղը որ քիչ մասպես գրնալալ իրեն թվի toxic environment ասենք։ Գրնալալ վարբեդը շատ կբորա կամ շատ բուլի գնե կամ թունավոր գսկա։ Թունավոր գսկա։ Իմա եւ at mega այսինքն ամեն օր վրան գրնա իշխել as mega հոկեգանին վրա եւ ինքնաթերապիա իմա ասենք օրվա մեջ 8-9 ժամ կորձադեղն է եթե դու մի դիկա մի քանի ժամ եթե քնանա չէ սո լման օրը հոն է կորձադեղն է եւ թե կորձադեղն ալ ասպես ցունավոր environment մներ ասենք գրնա այդ մեկն էլ անշուշտ իրեն շատ աստե իր վրա եւ ինքը դունի անդամներուն վրա ինքնալ նույն բնավորությունը դունի անդամներուն է դ չղայնությունը լա այդ մեկը այդպես ստրեսեն ադեններ չիքի դեր դեր նորեգե ասենք գրնա այդ մեկն էլ իրեն մղել որ քիչ ավելի ստրեստ լա դունը կամ կորզադեղը նույնիսկ սո պիդի ադուր համար շատ կարևոր է հոն հասնելեն առաջ ովը մորնակ toxic environment եւ այլն մենք պետք է հիմա կվնե պատրաստվենք կորձադեղին այս աշխատելուի սկսեմ աշակերտներուս օրինակ որ դիսցիպլինը հիմա կվնե դասարանը կանող կալեն է օրինակ գիտակ ինչպես որովհետեւ ասպես դիկ բաները արդեն քեզի կպատրաստի աբակային եւ միան ոչ թե որ միան կորձադեղին կյանքի մեջ ալ չէ գարակիրդ կգծի այո շատ ճիշտ գանուխ կար օրինակ դասարան կամ ժամը հարկելը աս մարմասն այսինքն մաները շատ մեծ աչքարու գլան կորձադեղը այդ որովհետև կորձադեղը ունի սփանչինգ մեշինը կր ժամին օրինակ
գրնալ overload կորձ դանցեզի, դուք պետք է առնեք կամ չառնեք, այդ մեկը դուք որոշում պիտի առնեք, առաք որոշում առնելու, այդ մեկը կարողությունը, այո, աս բոլորը, սո լավ է, որ լավ է, որ սկիզբեն, այսինքն պատրաստվենք մենք այս մարտահրավերներում ասենք, քանտե որ հունդեղը, բայց դանելի են, երբ որ մենք մեզի գիտնանք, երբ որ մենք մեր վրա աշխատենք, երբ որ մենք համեր համբերենք եւ երբ որ խոսիլ գիտենք, կգրնանք արդահայտել, ասել որ այս մեկը լավ չէ, այս մեկը լավ է, եկեք ասենք, որ մեր միութենական ցանկի մեջ ասոն կսորվենք, հեսա ինչպես կորզադեղնալ կգրնանք կորզատրել ասեմ ոչ թե միայն միութենական ցանկի մեջ դուննալ, այսինքն եթե դուննը չեն է միութենական ցանկը, եթե հոն չեն է ուրիշտեղ դբրոցը ամասարանը, exactly. Okay, so ուշադիրը լան գասկեդերում, որտեղ մեզի դանեն ավելի ընտլայներու համար ընկերուհիս Սեսիլիային ասած, ավելի ինչպես գաստեն երդասարտին նգարակրին վրա, սկիզբ խոսանք նա, այս բոլորը աշխատանքային կյանքը և հավելյալ պատասխանատվությունները, այս բոլորը ինչպես գաստեն նգարակրին վրա, և ոչ է հոգեկան։ Նգարակրին վրա, այսինքն ամրապնդման զարգացման, այո, այսինքն գսեմ, որ օրինակ Սեսիլիան աշխատասեր անցման է, օրինակ, չէ, որովհետև ինքը կորձերը դեդլայնը գահարկե և ինքը initiative, այսինքն passive անցմը չէ, ավելի she initiates, ներգա է, և ինքը ասպես գսկսի կորձը, գսե, որ ասի պիտի ընեն գնետվի, եկեք ասի ընեն, կամ իրմե չեն ուզեր, որ օրինակ կորձմը ընել, բայց ինքը գնե, այդ մեգն ալ կպնդրեն շատ կորձատեղը, հիմա ուշադիր դիտելանք, որ մեզի abuse չունեն, բայց միշտ այդ գետը լավ գետ է մեր կյանքի մեջ, օրինակ մեգը գիտես, որ թուն աս չուրեն կհասկանաս, գսես, որ աս չուրը օրինակ մաքուր չուր է, չէ, կամ փամը գսես, որ քուն գիտես, որ այդ մեգը ճիշտ է, չէ, այդ ներդրումը գնե, so կարևոր է, որ անալ ընեք, որտեղ promotion-ները կամ լավ դեղ բարձրանալը կորձի մեջ եւ այլն, աս սևերով է, որ կսկսին, նույնիսկ միութենական ցանկի մեջ էլ, այսինքն, չէ, անոր ավելի active է, անոր at leadership skills ունի, կամ ասի անի գնե վազ աս գնե անգրանգրը, ավելի միշտ active է, ավելի լավ երևույթի մեջ կլա, եւ իրեն նկարակիրով էլ գսենք, որ աս անցը աս է, անցը աս է, ինչպես, սո այսպես էլ աս մեգնալ կարևոր գետ է։ Ընկերդն դեսական դակնաբի ներգա օրերուն, երդասարտը պետք չէ հուսախապ եւ հուսահատլա, ինչ է ձեր խոսքը կամ խրադը նման հոգեվիճակի մեջ գտնվող երդասարտներուն։ Այո, նախ հոգաբես մենք պետք է լավ զինվինք, որովհետեւ հույսը եւ հավատքը Եվ հավատքը մեր զենքերն ենք միջև մահ, իրաբես, միշտ նոր կիդալիքներ ընգալելը և այս թապով մնալը շատ կարևոր է, չսենք միան, ա, մենք բի էի ունենք պավե, մենք իմա վիճակը լավ չէ, գենանք իչ մա, բեք երբեք, միշտ պետք է ինգզինքնից զարկացնել, միշտ, որ եթե գուզեք դեղ հասնիլ և նպատակներ ունիք, և օրինակ իմ մոտիվեյշնըս ասպես է լալու, որտեվ ես կրնամ օգտակար դառնալ բոլոր, այսինքն շրջապատիս, անոր համար գսիրեմ ավելի գիտելիքներ ունենալ և ավելի դիգրիներ ունենալ, որովհետև այդ մեկը գիսեմ, որ այսինքն օգտակար կդառնամ, որ այսինքն շրջապատիս, որ մեզի օգտակար դարձակ կարևոր է, գիտեք, սո չտատրինք, չգամ չի համոզվինք, որ միան աստի գրիով կպավե, չէ, շարնագենք, այո, որտեքնենք ինքնավստահ և գայուն կայլեր, արդեն աս մեկը ընենքն է, արդեն մենք կսկսի մենք ավելի ինքնավստահ լալ, չէ, սո ավելի կսկսինք ինքնավստահ կայլեր առնել և որնանք ուրիշին հալ օգնել, պանալի պարերը, որ հայրենով դուք պիտի պարմանեք ինձի, determination և persistence, գոլը թրինք մեր միտկը, մենք պիտի աշխատինք, որ ատ մեկը իրագանացնենք, չէ,
Չենք որ հիմա դժվար է, հիմա գամքը, գամտապենք, վրանգետ ունենանք։ Եվ եւ պիտի ընենք, չէ՞։ Պիտի գազ չանցնենք, շատ ճիշտ, գազ չանցնենք։ Գործի թիմելուն համար գնալը 1 տարի այո դունը մնակ, որ պիտի չլան, հապաց 1000 դեղ գնալը թիմածը լակ, բայց պիտի չի վազ անցնենք, գնալը արդյոք մենք սխալ բան մգնենք։ Պիտի չի հուսահատենք, պիտի ծևերը գտնանք, մեր գրնալ անձերը գտնանք, որ խոսենք իրենց հետ, ուղություն տան մեզի, անոր համար օրինակ ինչպես որ ասի այդ my wellness at work օրինակ նման, այսինքն բարականերու լավ ուղություն գուդան, գրնանք անշուշտ է դսել գավիլ, ես շատ սիրով, ինչպես որ աշակերտներուս կոչինգ կնեմ, շատ սիրով մեր երդասարդներուն, այսինքն մի քանի օր առաջ էլ այսինքն կոչինգ սեշնի մեջ էի, մենտորինգ եւ այլն։ Սո շատ սիրով այդ մեկնալ, եւ դուք պետք է ունեք այդ persistence, այդ ջիքերը պետք է ունեք, եւ մեծ կուրսերը ունեք, եւ օգտակար դառնաք, ինչպես որ ասի Սուրճաբադին, համբերությամբ մոդենակ հարցերու եւ անցերու հետ դալ, համբերությունը շատ կարեւոր է, և օրինակ դառնակ ուրիշներուն, և իբր անհատ, և հայորդի։ Ուրեմն, այսպիսով հասած ենք մեր Հայդակրին ավարտին։ Հարգելի ուղդիրներ, Արձիվ Հայդակրի այսօրվան հյուրն էր դոկտոր Քրիստին Արզումանյան Զավարյան, Ղազարյան, դներեք։ Շնորհակալ ենք ձեր ուղղընթրության համար, նաև շնորհակալություն կուզենք հայտնել ձայնի հաղորդավար Հակոբին։ Նշենք, որ մեր այսօրվան հայդակիրը գրնակ անգամ ևս թիդել Վանացայնի և Հոյիտալեմի Facebook-ի էջերեն։ Հետեին հավաքարը և մինչ հաջորդ Արձիվ Հայդակրին, ցտեսություն։